Անանյա Սամվելի Արամյան։ Անանյան այն վաշտի մեջ էր, որին ակնայից ուղարկել էին արդեն գրաված հաձուտ։ Անանյան իր ընկերների հետ ընկել էր շրջափակման մեջ։ Մի քանի ժամ հերոսաբար կռվել ու բոլորներ զոհվել էին հոկտեմբերի 11-ին։ Թուրք հատուկ ջոկատայինների դեմ անհավասար մարտում Անանյան 19 տարեկան էր, Արարատի մարզի Արևաշատ գյուղից էր։ Պարոն Արամյան, խոսենք Անանյայի մասին նախ։ Ինչպիսի երեխա էր Անանյան, ինչ նպատակներ ուներ, որոնք որ ցավոք կիսատ մնացին։ Ես նպատակներ շատ ուներ, այն որ չասալ նպատակները։ Գնաց, երկրորդ կուրսից գնացել է Բանամտորս։ Դարձել է Սերժան, հետո ես իմ դիրքի ավակնայել է իրանց դիրքի։ Ծառայել են, նորմալ լավ են ծառայել, լավ տրամադրության, միշտ էլ ենց Ուշեմ, ես չեմ խոսած է, ես չեմ էլ ես ալտատ ասել եմ մի խոսար, մի զանգեք մի խոսած է, բայց այդ կարվի ժամանակ էլ ասենք անդրան։ Զանգը մեզ պրսատում մորը դեն խոսում, լավ է մեզ է այդ նորմալա, մեզ պլասը մի կոմներ են թերում իսկ ողմակած, իրանց մի երկիրոտր հերոտր Հատսը ծաղագյուն լավ ունեն ձրակար ձվի խոսում են այդի մասին, որ ոնց է խոստը բաղան ոնց է։ Պաստոր ձեր երկու որդիներն է զինձարարը։ Հա, երկուս է զինձարարը, չէ, մետը սկավավոր Գնացել է, գնացել է։ Պատերազմի դաշտում միասին էին։ Մի քիչ իրարից էր, ասես չեն գնացել իրար։ Իր քանի կիլոմետր հեռվելուց է, Մարտունյան էր երկուսը։ Իսկ ինչ ա պատմում եղբայրը, ինչպիսի տրամադրություն ուներ Անանյան, ինչ էր ասում, հավատում էր, հավատում էր, ոչ հավատում։ Դպրենց մենց ես չեմ ասում ենք սուպերմենը մեր երեխեք կամիսի մեջ, բայց ասենք իրանք լավ սաղել նս նորմալ դուխները տեղը հավեսով կրվել են, լավ են կրվել, ես կամավորները պատմասները լսելով, իրանք ես չեմ էլ պատկերացում, կամ ամարդ ես երախը կես կարգի ասեն մնաց իրոքից հերոսվորը հերոսվորը, չէ իր պատկերացում ավշե, որտև իրանց մենք իշմ են փոքր երեխա, մեր մար փոքր են էլ են, մեր մար երեխա են էլ, բայց իրանք ինքան մարդ են արդը։ Ինչքան ժամանակ է մնացել, որ վերադառնա։ Ինքը կապտում Հուալյանդից երկու շաբաթ առաջ տալում էր։ Մի երեք ամիս առաջ մնացել եմ Ռոբերտո։ Ոտենց օրավ օգշի բաշտ ընդհանր բաշտ կապը կտեր ավսաղը հետ, այդ ուները սա զանգել են տներով, իրանց կոսերը տիճացրել են, կարոց չիրես ոնց ասեմ, իմ որ ասեմ մի տումնավոր են ուարկել, դաժե ես հետել եմ արդեն մտացում, մի տումնավոր իրանց ուարկել են մերնում, իգիտացված ու իմ անդալով ուր ավարկում ուարկել, իրանց կամանդիր պարկա։ Ովա, ճանանդիր։ Իշխալյան գորը ոչ գիտեմ, իմ համար մեկ ճնամն է ես եմ կարամ ասեմ, եթե ես քանինքի չեմ ուզում ինքը մեղավորի, բայց քանինքի չի արդրացես իրանք համար եմ մեղավոր, որտեղ պախեքել են մի հատ մեծ ոպց են ասեմ, զորա միավոր, թե ինչոշ միրեք արոքի, մու ազատքուրս պախեքել են այդ առասկեից, դեղ ու խոսեր տիկացել են մի հատ ուրիշ վարդա ասել, ասի որ վարդին հրաժարվելի չեն գրոց Եթեր լաշն դուխովիչն է երկել օգզվ ախուրա, ախուները լծած իրեք ապոյետում է։ Մենք երբ խոսացել ենք, ասմ տական, ինչ իմ այս սորակել, նպատակը որն է երովա, ինք հարցերին չի կարող պատասխանում։ Ինքը հիմա հիմա Ասում նպատակը ինչ այլ որ գնացել են, ինչ պետք այլ կանեն, ինչ որ դիվերսիաներին, եթե այդ մարդ պրկեին, ընտանի կարմնացած հանեն դեղեց դուրս, ինչ պետք կանեն, հրաման էլ էլ էս վարդրել չգիտեմ ինչ պետք կանեն։ Այսինքն առանց հրամանապել երեխեքը գնացել։ Երեխեքը գնացել են միջին հրամանատարական կազմի նախագահ նախագահ ընտանիքի ժամանակ է եթե չկպեն իրանք ուր են ընթանում միջև հադրուտ ասում ես չգիտեմ եթե ես չեմ ուղարկել բայց ոնց կլի ինքը հրամանատարն ուղարկելա այսինքն երեխաներին մեքենային մեջ իրենք ավտո ուղարկել են ուրաններով մեր իր տղայի կամազն այն է ոչ մեր պատերը ուրա գնացել են
400 կիլոմետր պետք է կանգնեմ, 400 բացի արի չէ քոչի մոշը։ Իրանք անցրել դեպի հադուկ ու գնացել են շառնակներ։ Եթե ավտոն չխփեն, ընդլի շառնակում են ճանապարհը դեպի հադուկ։ Բաստացի։ Ես չեմ պատկերացնում, որ դրանք ըստեյության գրաված հադուտ արդեն։ Հադուտ երկու գրաված արդեն։ Ամսի 11-ին հադուտ արդեն մերից չել է։ Իրանք ուղարկել են դա ես հիմա չեմ մնում։ Ինչ կա այստեղ։ Ինք մեզ է չի կար թողին քասի։ Գիտես ով է ճնասը, դա ինքն է ընտանիքը մնացել, երեքը թե քսի իրաց կյանքը գնա, պետք է դրանք կհանեն։ Այսինքն չի գիտի ասում ինչ գիտեն։ Ես ապրած։ Իսկ չի ասում ով է իրան նման հրամանը։ Իրան ջանան հրաման դրել։ Ասում է, նա հրաման դրել նա հրաման դրել։ Ու ասում եմ, ես պետք է ու դեր երեքը դիմավորել, մարդի դիմավորել, չնայած սուտ ով ման տարիսեն ինքը բենը ասեց, որ ինձ այն դասել, ես ոչ մեկին իսկ հրաման չեմ ասած ոչ մեկից։ Չեմ կարող կոնկրետ ասեմ, քանի դեկաների պատոս խաբերն եկել է, հունվարից արդեն սկսել, ինձ եմ աղթել ասկսել։ Երբ գտաք ձեր որդման։ Իմ տղուս հունվարից 14-ին է պատոս խաբնեք է, 16-ին հողակավորել եմ, ունիսի 8-ին նորից, տարել եմ էլի նորից, մասունքը հել է հիմա հենց հիմա նորից մասունք է, այդ մենք սպասել եմ։ Այսինքն ամբողջական մարմին։ Ամբողջական մարմին մենք համարյա ոչ մեկ չի ունեցել, համարյա։ Ու մարդ կարող է երկրորդ անգամ իրանորից տանում է ուղարկավորի։ Եռաբլուրում է ուղարկավորված։ Չէ, ես եռաբլուր չեմ տարել, մենք մեր մոտ օգնում է տեղ կա Պանթյոնի պես էց կենտրոնում։ Ձեր գյուղում։ Հա, մեր գյուղում է։ Անդեղ ապարած սոշում ես, սկիզմ ես մոտ, ես երեզ մոտ սկիզմ է։ Ու մեկ ընկերս ամեկ մեկ փոքր դիրն է, մեկ էլ տղաս իմ գերեշ տղան իրա կողքին, այս մի փոքր տղաս կնը։ Ես էլ ոսեք ասաց մեր գյուղ երաբրում է։ Երկու որդի ունեք։ Ահա։ Մեկ անանյան է։ Մեկ էլ հայպես, հայպես մեծ մա։ Իսկ պարոն Արամյան, ինչ ա պատմում Հայկը, ինչ էր կատարվում պատերազմի դաշտում։ Հայկը ճիշտ ասած շատ բան չէր խոսում, այդ թեմայով չէր պատմում։ Բայց այն որ ասեմ, թե դա խոսում է, ես գնում եմ ասեմ, որ անդատների կողմից ասեմ, թե լես ծավ, ես խարվաչ պոտոսերցը, որ լագիտ եմ, ես ինքս էլ ասեմ, իմ ինձնով նայեմ եմ, եթե մի քիչ ասեմ, դրամաման ես, եթե ինչ որ մեկ ասեմ, որոշումը որ պետք ասեմ, ես ուտելի կլրը լեց ասմանա պարակի մեջ, ուտեղ մարդիկ չոր ասեմ կրծում, ինքա որոշում, դեմանա ցերտը ինձին ինձ ոնց է դեպոս կարելի ասել ասեմ մտերս նա գծած այնտեղ ասեմ տղա ջան կարող եմ ես մենք չորացի մար քրտես ծունի ես բայ վեց չմանա դու չունե դու բան ես ասա ասեմ ելի չեմ ուզում բանից բայց ասեմ բայց եթե սա քաղ բացվածա լրիվ ինչ ու նպատակներին լավ է հա դա չունե ոչ մեկ ես գախ ոչ ասեմ փաշելով ու չես լսել ես բան Արամյան իսկ խոսել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կարողաց Փաշինյան մոտ մտել են քանի անգամ, երեք անգամ։ Դուք մենք ենք երևի ճիշտ ենք, կարացի ասենք, արտահայտել ճիշտ ենք, որտեղ շատ օր 50-60-70-ի մտում ենք, ամեն մի բան ժպժելում ենք, վերջում այդ մարդը լավ ոնց որ ասեց, ասես գիտեք, մենք լավ փաստաբան բռնենք, շատ լավ փաստաբան։ Մենք փողը տանք, թող ձեր գործերով զբաղվեն։ Դուք մենք զբաղում ենք մեր գործերով, ոչ չենք զբաղում։ Հիմա պարոն Արամյան, ում եք ըստ էության ըստ ձեզ ով է մեղավոր, ձեր որդու ու մյուս հերոս տղաների, այսպես կոնկրետ այդ հատվածում ովքեր որ կոնկրետ այդ հատվածին ես ում ասեմ, ես նա տենում եմ, գիտեմ ասեմ, որ այս մարդը ով իրեն զուարկել է կամ անդիպական։ Ինքը գող իշխան։ Ինքը հա, ինքը բարձ իմացել է օրհարկում։ Իսկ ինքը ասում է, որ իրեն հրամանը տվել է ճարը։ Բայց այդ հրամանը կարարի չկատարել, կարար զեկուց էր ասել։ Պարոն, ես իմիջ հրամանատար Այդտեղ սիտուացիա ամեն պատերազմական միջակա, ամեն օրը կարող է փոփոխություն ունենալ, ինչ որ բաներ փոխվել է։ Իսկ փորձել են ճարտարապետությունը։ Ճարալի մոտ ենք մտել, ես չեմ մտել կոնկրետ արդեն մտել, ինքը ոնց որ թե ասենք, ասումա ես այդ պարտի չեմ հրաման տվել։ Այսինքն ինքը այդ պահին իրավասու էր այս հրամանատարը։
որոշում կայացնել, ասենք տվյալ իրավիճակի ձեռնելը։ Ինքը կարար զեկուցել, ասենք պահկա, բայց ինքը փաստացի երեխեք հետ կապել են դրել, որ գնացել են իրեն իշքան փորձել են կապել, ինքը չի վերցի, չի պատասխան իրենց։ Ինքը կապել, ոչ ստիազա, ոչ էլ վիճայնով, ասենք չի խոսած ոչ մեկի։ Հիմա թող ասենք իրան անվեղ սարքեն, բայց ուզեք մեղավոր կա, թե չկա դրա մեջ։ Եթե 73 րոպե ինքն է որոշում, թե մեռնեմ, թե ապրեմ, ես չեմ պատկերացնում դրա անվեղավորներ արդեն։ Ինքը իրան մեղավոր չի համարում։ Ինքը երևի հոգուխորքում համարում, բայց ոչ այդ ասում չեմ։ Ես մեզ չունեմ, ես գործել եմ տվյալ իրավիճակի ձեռներով։ Թե իրավիճակը ինչ էր անթելադրել, եթե իրավիճակը ձեռներով վել էր դրել։ Եթե դու դեմիս կա, դեմիս դու եկել։ Ոչ թե նստերը նա իրան ծուղակ ես, դու ողջ առողջ։ Շնորհակալ եմ, պանարում եմ, շնորհակալ։ Շնորհակալություն։